Հանրային շարունակում է իր աշխատանքը։ Մենք վերադարձանք։ Շուշիի տեխնոլոգիական համալսարանն իր պրոֆեսորադասախոսական կազմի շնորհիվ դարձել է նորարարությունների և նորամուծությունների կենտրոն, տարեցտարի ամրապնդելով իր դիրքը մյուս բուհերի շարքում։ Տեխնոլոգիական համալսարանի Գյուրջյան դիզայնի և հագուստի մոդելավորման դեպարտամենտի դասախոս Անահիտ Օհանյանն է ընդունել հրավերը։ Բարի երեկո, Անահիտ։ Շնորհակալություն, որ մեր հրավերն ընդունեցիք, ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում, ինչպես եք։ Շնորհակալություն, լավ, ձեզ էլ շնորհակալություն։ Դե ինչ կարծում եմ կարող եք արդեն սկսել մեր այսօրվա զրույցը և որի հիմնական, այսպես ասած, ասելիքը և թեման հենց դուք եք, Անահիտը։ Եվ այսպես, Անահիտ, ավարտելով Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիան, որոշեցիք տեղափոխվել Արցախ այն դեպքում, երբ այնտեղ էլ ունեիք ձեր ներուժը իրացնելու հնարավորություն։ Այո, ավարտելով Երևանի Գեղարվեստի Պետական Ակադեմիան, բնակվում էի արդեն Երևանում, ունեի իմ բնակավարում արդեն ինչ-որ քայլեր կատարած, սկսել էի արդեն իմ առաջին քայլերը բնակավարում, միանգամից չվերադարձա Արցախ, այնպես ստացվեց, որ պատերազմից հետո վերադարձա Արցախ, բայց իմ կապը միշտ կա Երևանի հետ, ես նույն աշխատանքը անում եմ, նույն ձև հեռավար աշխատում եմ, ճիշտ է, ավելի քիչ արդեն։ Նշեցիք, որ պատերազմից հետո վերադարձաք Արցախ, ինչը ազդեց ձեր վրա գնալ այդ որոշման, ինչ հանգամանքներից ելնելով, կպատմեք։ Պատերազմից հետո, ճիշտ ասած, դեռևս մտադրություն չունեի Արցախ վերադառնալու։ Մի օր զանգ ստացա, ինձ զանգահարել էր Գյուրջյան կիրառական արվեստի ռեկտորը պարոն Հովանիսյանը, և առաջարկեց, որ պետք է մասնագետի կարիք շատ շտապ, քանի որ իմ տատիկը նույնպես աշխատում է տվյալ ոլորտում, դասախոսում է համալսարանում, որոշեցի խորհրդակցեմ նրա հետ, և եկանք այն, շատ երկար մտածեցի, ճիշտ է, երևի մի ամիս մոտ մտածեցի, և եկանք այն եզրահանգմանը, որ փորձեմ գամ, ու նաև գիտակցում էի, որ մեծ պատասխանատվություն այդ գործը ուսանողների հետ աշխատել և այլն պետք է ունենաս մանկավարժական փորձ, գիտելիքներ, և եկա Արցախ ու սկսեց ինձ դուր գալ, ամեն օր սկսեց ավելի դուր գալ իմ աշխատանքը, այո, ուսանողների հետ աշխատելը։ Բայց եթե մի քիչ ավելի հետ գնանք, Անահիտ, ինչպես որոշեցիք ընտրել այս մասնագիտությունը և ինչ է կարհասարակ հիմա ուզում ասել այս մասնագիտությունով աշխարհին։ Մասնագիտությունը դեռ փոքր տարիքից կերպարվեստի բոլոր ճյուղերով սկսում էի հետաքրքրվել, տարբեր արվեստի բոլոր ճյուղերով էի սկսում հետաքրքրվել, փոքր տարիքում տատիկիս հետ գնացի մեր նկարչուհիներից Լիանա Քոչարյանի արվեստանոց, և այնքան ոգեշնչվեցի, տուն վերադառնալով իմ պապիկի ավտոտնակը իմ համար արվեստանոց սարքեցի, և այնտեղ համ նկարում էի, համ գիպսով ինչ-որ ֆիգուրաներ էի պատրաստում, տնից տարբեր իրեր էի տանում և ինչ-որ կոմպոզիցիաններ էի հավաքում, նվիրում էի բակի երեխաններին, դպրոցի ուսուցչուհիներին էի տանում նվիրում, արդեն ավելի մեծ տարիքում, դպրոցի վերջի դասարաններում, ինձ սկսեց գրավել Սամվել Գաբրելյանի արվեստը և սկսեցի անհատական արդեն ակադեմիական ձևով պարապել իր հետ։ Այնուհետև ընդունվեցի Գեղարվեստի Պետական Ակադեմիա, այնտեղ ևս ինձ հաջողվեց, գեղանկարի դասախոսս երջանկահիշատակ Արմինե և Հարություն Կալենցների որդի Սարո Կալենցներ, մագիստրատուրայում սկսեցի արդեն աշխատել, Արցախի կողմից սիրված բարեկամ, երկար տարիների նկարիչների միության նախագահ Կարեն Աղամյանի հետ։ Իսկ այսօր ունեք, ձերք եք բերել այդ մասնագիտությունը, նորից Արցախում եք, արդեն դասավանդում եք նաև, ոչ միայն ուղղակի զբաղվում կամ ստեղծագործում եք, այլ արդեն նոր սերունդ եք նաև պատրաստում, միասին եք հասունանում, ինչ եք ուզում այդ մասնագիտությունով տալ Արցախին, փոխել Արցախում։ Արցախին հիմա պետք է շատ փոփոխություններ, պետք է բոլորս առաջին հերթին պետք է աշխատել, խոսքս վերաբերվում է ոչ միայն դիզայն մասնագիտության մասին, այլ նաև բոլոր բնագավառներում առաջին հերթին մեզ պետք է խոսքը վերածել աշխատանքի, աշխատել, աշխատել ու միայն աշխատել, որ մի քայլ ավելի առաջ գնանք։
Շատ լավ։ Անահիտ, նպատակ ունեք ձեր նորարարություններով ու խելացի մարդկանց շնորհիվ Արցախը դարձնել միջազգային շուկայի օղակը։ Սա հեռավար նպատակների մասին է, բայց այստեղ այդ նպատակի իրականացման ժամկետը կախված է մարդու աշխատասիրությունից, ինչպես եւ դուք նշեցիք, բայց ինչպես եք ընդհանուր առմամբ պատկերացնում այդ գաղափարը։ Ես շատ կուզեի, որ աշխարհաքաղաքական զարգացումները այնպես ընթանային, որ մի օր Արցախը հայտնվեր միջազգային շուկայի օղակներից մեկում, բայց նորից եմ կրկնում, ամեն ինչ կախված է մեզանից, մեր գիտելիքներից, մեր աշխատանքից, թե ինչպես մենք կաշխատենք, ինչպես մենք կձգտենք ու պայքարենք։ Իսկ դու որպես երիտասարդ, շփում ունես երիտասարդների հետ նաև, ինչ ես տեսնում մեր երիտասարդության մեջ այդ աշխատասիրությունը, ինչ աստիճանի վրա է, որքանով է այն զարգացած։ Ես չէի պատկերացնում, որ այսպիսի լավ դրական տեսարան կլիներ, որ վերադարձել եմ Արցախ, ես մտածում եմ երեխաները մի քիչ ավելի կոտրված, բան տենց կլինեին, հոգեբանորեն, հա, ճիշտ է, կան երեխաներ, որոնց հետ մի քիչ դժվար է աշխատել, քանի որ կան տարբեր խնդիրներ, բայց հիմնականում ընդհանուր իրավիճակը շատ լավ է, երեխաները, ուսանողները պատրաստակամ են ու իրենց մեջ։ Այսինքն դու տեսնելով նրանց հավատում ես մեր վաղվա լուսավոր օրվան եւ վստահ ես, որ դու նրանց հետ միասին կկարողանանք կերտել մեր երազանքների հայրենիքը։ Այո, վստահ եմ, որ այսօր իմ ուսանողները հետագայում կլինեն իմ գոհեկաները, իմ շատ լավ։ Շատ լավ, Անահիտ, դիզայներական կրթության եւ ընդհանրապես ինտերիերի ու էքստերիերի ոլորտում Արցախի շուկան բաց է, դա բոլորս ենք տեսնում, դա ակնհայտ է, այն ընդլայնելու եւ կատարելագործելու հնարավորություններ դուք տեսնում եք այսօր Արցախում։ Այո, ինչպես նշեցի, աշխատում եմ տեխնոլոգիական համալսարանի Գյուրջան դեպարտամենտում, միջև այսօր դիզայնի առումով համալսարանում շեշտը դրված էր ավելի շատ ինտերիեր, էքստերիերի վրա, բայց խորհրդակցեցինք, որոշեցինք, որ ախր դիզայնը մենակ ինտերիեր, էքստերիերը չի, պետք է ավելի ոնց որ բազմանան ճյուղերը, հիմա Արցախում ամեն օր բացվում են նոր արտադրություններ, մեզ պետք են պրոդուկտ դիզայն անող մասնագետներ, որպեսզի բրենդինգը չպատվիրեն Արցախ Արցախից դուրս, ասենք, եթե պրոդուկցիան այստեղ է արտադրվում եւ բրենդինգը Արցախից դուրս են պատվիրում, ինչու, որովհետեւ ունենք, բայց քիչ են գրագետ դիզայներներ, որոնց միջոցով պրոդուկտը կարող ենք ներկայացնել արդեն միջազգային շուկա ավելի գրագետ, ավելի ճիշտ ձևով։ Այսինքն դուք ուզում եք, որ մեր երեխաները, ուսանողները տվյալ դեպքում ավելի շատ հնարավորություններ ունենան աշխատելու արդեն այդ շուկայում եւ բրենդինգում, Արցախի բրենդինգում իրենց ակտիվ մասնակցությունը ունենան։ Այո, ոչ միայն բրենդինգում, այլ նաեւ բոլոր բնագավառներում, տարբեր, թե լինի ինտերիեր, էքստերիեր, էլի հագուստի մոդելավորում։ Այս ընթացքում ձեզ հաջողվել է նաեւ այս ուղղությամբ հաջողություններ գրանցել, աշխատել։ Հիմա աշխատում ենք այդ ուղղությամբ, ուսումնական պլանների ինչ-որ փոփոխություններ ենք անում, արդեն եկող տարի փոփոխված կլինի, արդեն առարկաների փոփոխություն կլինի։ Այս դեպքում նաև երբ որ ունենանք համապատասխան մասնագետներ, պետք է նաև այդ ինֆորմացիան տարածելու վրա նույնպես աշխատենք, որ այստեղ գործող կազմակերպությունները իմանան, որ տեղում ունենք մասնագետներ, ովքեր կարող են բավարարել իրենց պահանջները։ Շատ լավ, եւ դիզայներական ոլորտում հաջողությունների հասնելու համար ի՞նչ է մեզ պետք անայիտ, այսինքն որը պետք է լինի մեր առաջին քայլը, որ ունենանք լուրջ հաջողություններ։ Գիտեք, դիզայնը նորարարական մասնագիտություն է ու ամեն օր դիզայները, եթե ինքը դիզայները իրեն համարում է կայացած դիզայներ, ելի ամեն օր պետք է սովորի դիզայնի պարագայում հաջողության հասնելու համար, ամեն օր աշխարհում մի նոր բան է ստեղծվում, ամեն օր փոփոխվում է, պետք է անընդհատ հետևել նորություններին, անընդհատ ինքնակատարելագործվել, աշխատել իր վրա շատ, ոչ միայն դիզայնի, ինչպես նշեցի, բոլոր բնագավառներում։ Դուք չնայած ձեր երիտասարդ տարիքին շատ բազմազբաղ երիտասարդ եք եւ փորձում եք հասցնել լինել ամենտեղ եւ շատ տարբեր ծրագրերի մասնակցել, առհասարակ ինչպես է սկսում ձեր օրը, ինչպես է անցնում եւ ինչպես եք ավարտում այն։ Օրը սկսվում է շատ վաղ, երևի արթնանում եմ ժամը 6-ի կողմերը,
Եվ սկսում եմ համակարգել օրվա անելիքներս, եթե ունեմ ինչ-որ կարևոր զանգեր, կիսատ մնացած գործեր, փորձում եմ առավոտյան հասցնել ավարտին, որ արդեն գնամ դասի համալսարան։ Ամեն օր դե գնում եմ համալսարան, նաև աշխատում եմ Շուշիի Արսեն Խաչատրյանի անվան հումանիտար պետական քոլեջում, նույնպես դասավանդում եմ դիզայն, արդեն մի քիչ ուրիշ համակարգչային գրաֆիկա այնտեղ։ Եվ համալսարանից հետո շտապում եմ անընդհատ վազքի մեջ, քոլեջ, հիմնականում ազատ ժամանակ կարելի է ասել չեմ ունենում, իրիկունները արդեն դասապատրաստում եմ անում և ազատ օրերին փորձում եմ հանգիստս կազմակերպել ավելի շատ քաղաքից դուրս։ Սիրում եք երևի բնություն։ Այո։ Շատ լավ, եւ ընդհանուր փորձենք հիմա երիտասարդությունից խոսել, որովհետեւ մեր երիտասարդության մի վառ ներկայացուցիչը նաեւ դուք եք։ Ըստ ձեզ ինչպեսին պետք է լինի երիտասարդը, այն երիտասարդը, ով ապրում է Արցախում այս ժամանակահատվածում, ինչ հիմնական հատկանիշներով պետք է նա օժտված լինի։ Արցախում ապրող երիտասարդը պետք է լինի նպատակասլաց, այս ծանր ժամանակահատվածում պետք է ունենա համբերություն, ամենակարևորը լինի համբերատար և ունենա նպատակներ ու իր նպատակներին հասնելու ճիշտ ճանապարհ ընտրի։ Շատ լավ, և խոսեցինք նաև հումանիտար քոլեջի մասին, որ դասավանդում եք այնտեղ, որին մենք ամենասկզբից չանդրադարձանք, նաև կցանկանայի մի փոքր այդ մասնագիտության մասին պատմեք և այդ ծրագրի ու դասախոսությունների մասին։ Հումանիտար քոլեջում դասավանդում եմ արդեն համակարգչային գրաֆիկա, այսինքն որ նոր նշեցի product design-ի համար, ուսանողների հետ արդեն փորձում ենք ինչ-որ բրենդինգներ անել, ուսանողները ընտրում են ինչ-որ դա լինի գեղեցկության սրահ, դա լինի ինչ-որ արտադրություն, տարբեր սննդի հետ կապված ու փորձում են բրենդինգ անել, արդեն պատրաստում են լոգոտիպ եւ այլն։ Շատ լավ։ Դե ինչ, Անահիտ, մենք շնորհակալություն ենք հայտնում հրավերն ընդունելու համար, բազմաթիվ հաջողություններ, մասնագիտական նոր հաջող վերերկներ ենք ցանկանում, և դասախոսին ինչ պետք է ամենակարևորը մաղթես, որ ուսանողները, նոր սերունդը արդարացնեն նաև բոլոր դասախոսների սպասելիքները, և մեկ քայլ էլ ավել լինեն, միշտ այդպես է, չէ՞ լինում, զարգացման համար անհրաժեշտ է, որ երեխան կարողանա մեկ քայլ ավել լինի ծնողից, աշակերտ ու ուսուցիչից, այս դեպքում մենք կհաջողենք, և ինչպես դուք նշեցինք, աշխատենք և մեր աշխատասիրությամբ մեր ամեն մեկս մեր մասնագիտական ոլորտը զարգացնենք։ Շնորհակալ ենք։ Ձեզ էլ շնորհակալ։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք տեխնոլոգիական համալսարանի, Գյուրջյան դիզայնի և հագուստի մոդելավորման դեպարտամենտի դասախոս Անահիտ Օհանյանի հետ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, Հեռուստալայֆ նախագիծը այսքանով ավարտվում է այսօր, մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, շարունակեք հետևել Արցախի հանրային հեռուստատեսության եթերին, մնացեք խաղաղությամբ։